Փետրվարի 5-ին լրացավ ԱՄՆ-ի և Ռուսաստանի միջև կնքված ռազմավարական նշանակության զենքերը կրճատելու նոր ստարտ անվամբ հայտնի պայմանագրի 8-րդ տարին։ Պրագայում այն ստորագրել էին ԱՄՆ-ի և Ռուսաստանի նախկին նախագահներ Բարակ Օբաման և Դմիտրի Մեդվեդևը։ Ըստ պայմանագրի, մինչև փետրվարի 5-ը կողմերը պիտի համաձայնեցված կերպով կրճատած լինեին ռազմավարական նշանակության մի շարք տիպի զենքեր, այդ թվում միջուկային մարտագլխիկները և միջմայրցամաքային բալիստիկ հրթիռները։ ԱՄՆ-ի պետդեպարտամենտի խոսնակ Հեդեր Նովերտի խոսքերով Միացյալ Նահանգները կատարել է իր ստանձնած պարտավորությունները դեռևս 2017 թվականի օգոստոսին։ Մենք կարծում ենք, որ Ռուսաստանը նույնպես կատարել է կրճատումների իր պարտավորությունները։ Ըստ պայմանագրի, կողմերը տարին երկու անգամ պիտի տեղեկություններ տրամադրեն միմյանց իրենց երկրներում առկա մարտագլխիկների ու հրթիռային կայանքների մասին։ Նրանք պիտի թույլատրեն միմյանց իրականացնելու զննումներ մեկը մյուսի տարածքում։ Նախագահական իր ուղերձի ժամանակ Դոնալդ Թրամփը մի քանի օր առաջ հայտարարեց, որ հարկավոր է նորացնել միջուկային զենքերը։ Դրանք հարկավոր են ագրեսիվ որևէ գործողություն կանխելու համար։ Հավանաբար ինչ-որ ժամանակ ապագայում կգա կախարդական այն պահը, երբ աշխարհի երկրները կմիավորվեն, ոչնչացնելու համար իրենց միջուկային զենքերը։ Դժբախտաբար այսօր այդտեղ դեռևս չենք հասել։ Չնայած Թրամփի ու Պուտինի միջև լավ հարաբերություններին, երկու երկրների միջև մի շարք հարցերում են այսօր առկա տարաձայնություններ։ Կողմերի միջև նաև կան շատ հարցեր, որոնք հակասում են մեկը մյուսի շահերին, ու հարկավոր է մեծ աշխատանք տանել, որպեսզի անհամաձայնությունները չխորանան և աշխարհը մի օր չկանգնի կործանման վտանգի առջև։ Իսկ աշխարհի անվտանգության բանալին նոր ստարտ պայմանագիրն է, չէ՞ որ աշխարհի միջուկային բոլոր զենքերի 95%-ը պատկանում են ԱՄՆ-ին ու Ռուսաստանին։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։